Մենք աշխատանքային կարգով օրերս գլխավոր շտաբ պետերակալ գեներալ Երոյանի հետ շատ մանրամասն քննարկել ենք, դրա համար այդ շատ հարցերի կարիք չկա, ուղղակի քանի որ նիստը հրապարակային էր, մի հարցի շուրջ էր ուզում, որ պարզաբանում տայք, խնդրել էի ճշտել պարոն գեներալից, թե նայեք, իրականում պարեկային ծառայությունը առանց ատեստացիայի շատ բարձր վարձատրվում է և ընդհանրապես զինված ուժերում շփումների զինծառայողներից շատ շատերը, ովքեր նաև մարտական հերթապահություն են իրականացնում, այդ խայտառակ անհավասարությունից շատ դժգոհ են։ Հիմա սերժանտական ինստիտուտի ներդրման դեպքում սերժանտի աշխատավարձի չափը որքան է լինելու և արդյոք հավասարազոր է լինելու պայմանական, ասեմ, պարեկային ծառայողի աշխատավարձին, որ նաև հիմիկվան այդ մարդիկ պատկերացնեն։ Շնորհակալություն, ես թվերը հնչեցնեմ, համեմատությունը ես չեմ կարող ասել, որտեղ տեղյակ չեմ, թե պարեկային ծառայողները որքան են ստանում։ Տեսեք, մեզ մոտ կան խմբեր, այսինքն հստակ մեր պաշտոնները դասակարգված են խմբերով։ 7.4 խմբի սերժանտի համար նախատեսված է նվազագույնը 222 հազար, իսկ ատեստավորվելու պարագայում կկազմի 400, մոտ, ես մոտ եմ ասում, մոտ 490 հազար դրամ։ 9.8 խմբի սերժանտի համար նվազագույնը 362 հազար, ատեստավորվելու պարագայում կկազմի շուրջ 630 հազար դրամ։ Իսկ 9.9 խմբի համար մոտ 400 հազար, ատեստավորվելու դեպքում կգերազանցի 670 հազար դրամով։ Նայեք, ելույթումս կանդրադառնամ։ Սերժանտ ենք պատրաստում։ Պետությունը գումար է ծախսում։ Դասընթացներ, ամիսներով դասընթացներն անցնում են։ Եթե այդքանից հետո պետությունն ասում է, մի հատ էլ ատեստացիա հանձնի, ուրեմն նշանակում է այդ ուսումնական ծրագիրը թերի է կատարվել։ Այսինքն ո՞րն է տրամաբանությունը, երբ որ հատուկ ծրագրով սերժանտների պատրաստման այդ ամբողջ գործընթացը տեղի է ունենում, դրանից հետո դեռ կասկածում ենք, թե այս սերժանտը, որին վստահվելու է, ենթադրենք, դասակի հրամանատարությունը, վաշտի սերժանտ, գումարտակի, դեռ կասկածում ենք, ասում ենք, արի ֆիզո հանձնի, արի կրակային հանձնի։ Խնդրեմ։ Պարոն Մանուկյան, տեսեք, նույնիսկ չատեստավորված սերժանտը, կարծում եմ, 400 հազար դրամ աշխատավարձը, որը ես նշեցի, բավականին սերժանտի հաստիք զբաղեցնող զինծառայողի համար բավականին շոշափելի աշխատավարձ է։ Եվ ատեստավորման պրոցեսը ինքնին իրեն ավելի ձգելու է, ավելի նպատակաուղղելու է դեպի իր գործառույթների ավելի լիարժեք իրականացմանը, եւ կարծում եմ, որ նվազագույն շեմը 400 հազար, 362 հազար, դրանք փոքր աշխատավարձեր չեն սերժանտի կոչումով զինծառայողի համար։ Եւ սա մի խթան է հանդիսանալու, որպեսզի ինքը եւ որակական փոփոխությունների ենթարկվի, եւ նաեւ իր ֆինանսական վիճակը բարելավի, որտեւ 400 հազար եւ շուրջ 700 հազար, 675 հազար դրամի մասին է խոսքը։ Դա քիչ չէ ըստ ինձ։ Հարակից զեկուցման համար պետք է ձայնը տայի Վահեկ Ալեքսանյանին, բայց ես հանդես կգամ, Վահեկ Ալեքսանյանը բացակայում է։ Պարոն Մանուկյանը նշեց, որ մենք ունեցել ենք աշխատանքային բավականին լուրջ քննարկում գլխավոր շտաբի պետի տեղակալի մասնակցությամբ եւ մեզ հետաքրքրող հարցերի հետ կապված ամենայն խորությամբ անցել ենք բոլոր փուլերը, բացառությամբ աշխատավարձի երևի այս փուլից։ Ես կարծում եմ, պարոն Սարգսյան, մեր գործընկերը խոսում էր բազային աշխատավարձի դրուքաչափերի մասին։ Պարոն Մանուկյան, այդ դրուքաչափերը միշտ կարելի է նայել, բայց ատեստավորումը վերցված է հիմք, նաև որպես ուսուցում եւ աշխատավարձ փոխկապակցությունը պահելու համար։ Ուստի ես առաջարկում եմ երկրորդ ընթերցմամբ ընդունենք այս օրինագիծը, որը բանակի ռեֆորմների հետ կապված ամենակարևորներից մեկն է, գուցե ամենակարևորը, որովհետև այսօր պարոն Սարգսյանի հետ մենք մասնակցում էինք ռազմական ոստիկանության 33 ամյակի հետ կապված միջոցառմանը, որտեվ շատ հիշողություններ արթնացան, թե ինչից սկսել ենք, ինչի համար ենք սկսել եւ ուր ենք հասել, եւ այսօրվա թվերը, երբ որ վերլուծում է գլխավոր շտաբը, տեսնում ենք, որ ուժային միջամտության շնորհիվ հանցավորության դեմ պայքարի էֆեկտիվ մենք պատկեր ունենք, բայց դա բավարար չի մեր նպատակին հասնելու համար եւ սերժանտական համակարգի կայացման հետ մեկտեղ բանակում լրիվ այլ միջավայր կառաջանա։ Ուստի ես առաջարկում եմ, որպեսզի կողմ քվեարկենք երկրորդ ընթերցմամբ արդեն ներկայացված նախագիծը այս ձևով եւ խնդրեմ հարցեր ինձ։ Հարցեր չկան, հերթագրում ելույթների համար։ Գեղամ Մանուկյան, խնդրեմ։ Հա, մի բան էլ հիշեցնեմ, պարոն Մանուկյան, բնականաբար լիագումար նիստում մենք այն ինչ որ լսել ենք ավելի ծավալուն, հիմա մենք չենք կարող քննարկենք եւ շատ սահմանափակ նախադասություններով պետք է ներկայացնենք, որովհետեւ առաջարկներ չկան, չէ՞ ոնց որ։ Շատ լավ, խնդրեմ, պարոն Մանուկյան։ Պարոն Քոչարյան ասեց, մենք ունեցել ենք աշխատանքային քննարկում, տեղեկացնեմ, որ առաջին ընթերցմանը ձեռնպահ ենք քվեարկել Հայաստան խմբակցության պատգամավորները, որովհետև շատ հարցեր կան, որոնց պատասխանները ակնկալում ենք ստանալ։ Գլխավոր շտաբի պետի տեղակալի մասնակցությամբ շուրջ 2 ժամանոց աշխատանքային քննարկում ենք ունեցել, շատ-շատ հարցեր տրվել են, պատասխաններ ստացել ենք եւ իրոք կարեւոր ներդրում է սերժանտական ինստիտուտը, բայց պետք է հանուն ճշմարտության ասել, որ դեռ 2008 թվականից արդեն աշխատանքներ ծավալվել են, ինչքանով լավ, ինչքանով վատ, դե միշտ էլ զարգացման մեջ է կարևոր։ Ասեմ, որ առաջին ընթերցումից հետո նաև շատ արձագանքներ եմ ստացել, նույն զինված ուժերից, նույն սերժանտական համակարգից, կան մտահոգություններ, որ որքանով է արդար լինելու, որքանով հին սերժանտական ինստիտուտի զինծառայողները, որոնք դժվարին պայմաններում են իրենց ծառայությունը իրականացնում, կընդգրկվեն, կներառվեն այս համակարգի մեջ, ուշադրությամբ հետևելու ենք այս գործընթացին։ Նորից ուզում եմ վերահաստատել ատեստացիայի հարցը։ Նայեք, օրերս Երևանի պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետի միջոցառման է, դիմացը զինվոր էր կանգնել, զինծառայող։ Երիտասարդ տղա էր, հարցնում եմ հայրենաց պաշտպան ծրագրով է։ Ժամանակակից հրետանային համակարգի վրա է ծառայում։ Իր մասնագիտությունը փայլուն գիտի։ Ասեմ, ատեստացիա հանձնել ես, ասում է, չէ, պարոն Մանուկյան, սրտի պրոբլեմ ունեմ, ֆիզոն չեմ անցել։ Եվ հարյուր հազարներ են այդպես։ Առաջնագծում մարտական հերթապահություն անցնող պայմանագրայինների մեծ մասը այդ ատեստացիայի հետ կապված պրոբլեմ ունի։ Իրականում պրոբլեմ ունի։ Եվ շատ հաճախ մեկ էլ արձանագրում ես, որ ատեստացիան դարձել է ավելի բարձրաստիճան սպայական կազմի, այսպես ասեմ, անցողիկ շեմը հաղթահարելու գործիք, բայց ներքևում մեծ մասը, որոնք շատ դժվարին պայմաններում են այսօր ծառայություն իրականացնում, երեկ Վարդենից եմ գալիս, գնացել ենք պատգամավորներով, մեծ մասը այդ տղեքի պայմանագրային զինծառայողներ են։ Բայց այդ ատեստացիայի խնդիրը հիմա նույնը վերաբերում է այստեղ։ Տեսեք, որտեղ սերժանտական ինստիտուտը Պաշտպանության նախարարությունը ես շատ կարևորում է, իրոք կարևորում է եւ պարոն Երոյանը շատ մանրամասն նկարագրեց այդ համակարգը։ Այսինքն դրանից հետո ինչքան էլ բարձր է, եթե ատեստացիայի ենք դնում, դրանից հետո էլ ինչ պետք է այդ սերժանտը ավելի պատրաստված լինի, որ պետությունն ասում է, իշխանությունն ասում է, ատեստացիա կանես, նոր դրանից հետո կարող աշխատավարձ բարձրացնենք։ Միանգամից բարձրացնենք, որտեղ իրականում ատեստացիայի ինստիտուտը ի՞նչն է խնդիրը։ Զինվոր, բանակ եւ հրամանատար այդ հարաբերություններում կարեւորագույն, այսինքն ծնողի նման բան է բանակում դառնալու։ Եթե ծնողի նման ենք պատկերացնում, ուրեմն վերաբերում ենք որպես ծնող։ Միանգամից բարձրացնենք, միանգամից ատեստացիայի փուլը հանենք մեջից, որտեղ ամիսներով ինքը դասընթացի է մասնակցում։ Մենք կողմ ենք քվեարկելու, շնորհակալ եմ։ Հիմա եզրափակիչ եմ տալիս։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։